Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Այս հաղորդումով ուզում եմ պատասխանել հարցերին, եթե այդպիսի կլինեն, եթե հարցեր ունեք, խնդրում եմ կարճ, կոնկրետ, հստակ ձևակերպեք, փորձեմ ձեր հարցերին պատասխանել հարազատներս։ Մինչև հարցեր կգրեն, հարցերը կներկայացնեն, մի հատ կարճ հարց ինքս տամ, եւ կարող եք այս հարցը ուղղել բոլորին։ Տեսեք, մի օրինակ ընդամենը հաստատված է Արցախի ազգային ժողովի նախագահի կողմից առնվազն, հաստատված է, որ Սերժ Սարգսյանը 2016 թվականին գնացել է Արցախ, հանդիպել է ուրեմն Արցախի քաղաքական վերնախավի հետ, այնտեղ ասել է, որ պետք է այդ ազատագրված կամ գրաված շրջանները հետ վերադարձվեն, նրանք մերժել են, եւ Սերժ Սարգսյանն ասել է, որ ոնց որ հիմա ղարս են երգում, այտենց Ստեփանակերտ է երգելու։ Այսքանը, այս ինֆորմացիան, թե այսպես ասեկոսեների ձևով, թե ազգային ժողովի նախագահի կողմից հաստատվել է։ Հիմա բոլոր նրանք, ովքեր խոսում են, ինչ-որ հարցեր են բարձրացնում, իրանց ասեք, այ ընկեր, 16 թվականին ոչ Նիկոլ կար, ոչ էլ Նիկոլի մասին խոսակցություն կար։ Ինչ էր Սերժ Սարգսյանն ասում, որ Ստեփանակերտ է երգելու։ Ինչ գիտեր Սերժ Սարգսյանը, որ ասում էր Ստեփանակերտ է երգելու։ Այս հարցը տվեք, ով որ կասի Նիկոլն է մեղավոր, Նիկոլը դավաճան է, Նիկոլը սա, Նիկոլը հանձնեց Արցախը, ասեք եղավ, Սերժ Սարգսյանը գուշակ էր, մարգար էր, ինչ էր, որ ասեց Ստեփանակերտ է երգելու, եթե ձեր էշը շարունակեք քշել։ Սա հիմնական հարցը։ Կարող եք մի ուրիշ հարց էլ տալ, թե այդ ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը ասել է, դուք ինչու եք ասել ոչ, որովհետև այդ ժամանակ խոսքը գնացել է ոչ միայն 5+2 կամ 7 շրջանների վերադարձի մասին, այլև թե ովքեր են այդ շրջաններում հաստատվելու, ինչ խաղաղապահ ուժեր են հաստատվելու, ռուսական թե միջազգային, այս խոսակցությունն էլ է եղել այդտեղ։ Եվ էդ էլ հարցրեք, ինչ ուժեր էին գալու, Սերժ Սարգսյանը ինչ ուժերի մասին էր ասում, եւ դուք, երբ որ ոչ եք ասե, այդ նաեւ է ձեր ոչի մեջ, որ խաղաղապահ ուժերին էր վերաբերվում ձեր ոչը, էդ էլ հարցրեք։ Եվ այսքանից հետո կարելի է մի հատ ուրիշ, ավելի այսպես գլոբալ հարց տալ, երրորդ հարցը, որ ես եմ տալի, ում տենակ այդ հարցը տվեք, երրորդ հարցը։ Այսպիսով, մենք բոլորս գիտենք, որ Նիկոլ Փաշինյանի օրոք և նրա ակտիվ գործողություններով և որոշ տեղերում էլ անգործությամբ մենք կորցրեցինք Արցախը։ Մի հատ էլ այդ հարցրեք, Նիկոլը ինչ-որ մի հատ ընդհանուր ծրագրի մեջ պեշկա էր, որին խաղարկեցին հաջողությամբ, թե Նիկոլը այդ ծրագրի հեղինակն էր։ Էս էլ հարցրեք, և եթե Նիկոլը այս ամբողջ ընդհանուր ծրագրի մեջ պեշկա էր, ընդամենը, որի միջոցով այդ գլոբալ ծրագիրն իրականացին, ովքեր են այդ ծրագրի հեղինակները, և ինչով են նրանք հիմա զբաղված։ Եվ մենք հիմա ինչ անենք, մեր ուշադրությունը սևեռենք պեշկայի վրա, բաց թողելով ընդհանուր ծրագրի հեղինակներին և իրականացնողներին, թե այնուամենայնիվ, չմոռանալով պեշկայի պատասխանատվությունն ու մեղավորությունը, մեր ուշադրությունը սևեռենք հիմնական գլխավոր մեղավորներին, պատասխանատուներին, Արցախի հանձնման նախագծի հեղինակներին, և այս նախագծի հեղինակների հետ մեր հարաբերությունները պարզենք։ Ահա, այս 3 հարցը խնդրում եմ տվեք։ Հիմա անցնեմ հարցերի պատասխան։ Ձեր կարծիքով ինչի չեն ձերբակալում Արցախը հանձնած դավաճան Շահրամանյանին։ Գիտեք, որ ես դավաճան չեմ սիրում, այդ եզրույթը, այդ պիտակը, և չեմ համարում Շահրամանյանին դավաճան, Երևանում է ու ժողովները անցկացնում ազատ։ Ինչու չեն ձերբակալում, ձերբակալի ով։
Piti ձերբակալի ՀՀ իշխանությունները, բայց ՀՀ իշխանությունները արդեն քանի ամիս եւ քանի տարի ասում են, որ մենք կապ չունենք Արցախի հետ, մենք գործ չունենք Արցախի հետ, հետեւաբար Արցախում ինչ տեղի ա ունեցել, կամ արցախցիներն իրանք իրանցով պետք է այդ հարցը լուծեին, կամ չգիտեմ Ադրբեջանի հետ պետք է այդ հարցը լուծեին, կամ Ռուսաստանի հետ պետք է այդ հարցը լուծեին, կամ միջազգային այլ խաղացողների հետ պետք է այդ հարցը լուծեին. Քանի որ Հայաստանը Հայաստանի Հանրապետությունը իր իշխանություններով ասելա, որ Արցախի հետ կապված ինքը բացի հումանիտար հարցերից այլ հարցերի չի խառնվելու, հիմա էլ այդ գծի, քաղաքական այդ գծի շարունակությունն է, որ չեն խառնվելու Շահրամանյանին ձերբակալելուն կամ չձերբակալելուն, կամ Շահրամանյանին դատելուն կամ չդատելուն. Միայն տեղ, միայն կետը կարա Հայաստանի Հանրապետությունը որպես պրետենզիա ներկայացնի Շահրամանյանին, այն է, որ ինչու եք ասել, թե Հայաստանի զինված ուժերը գտնվում են Արցախում, այդպիսի բան եք ստորագրել ռուսների ներկայությամբ ադրբեջանցիների հետ, այսինքն Հայաստանի վրա գործ եք տվել, շարր եք արել Հայաստանի վրա. Մենակ ես կարամ պահանջեն, ես թե սա ինչի իրավականով չեմ պահանջում, չեմ կարող ասել, բայց ինձ թվում է պահանջելու բան միայն սա է. Հաջորդ հարց. Բա որ ասում են Էշ Ղարաբաղցի, գլուխները պատով են տալի բոլոր նրանք, ովքեր Ղարաբաղցուն որևիցե մի ձևով պիտակում են. Ղարաբաղյան կլանից է եղել վտանգ Հայաստանի պետականությունը խարխլելու, Հայաստանում հեղաշրջում իրականացնելու եւ ռուսների սեփականություն որպես Հայաստանը հանձնելու, միայն Ղարաբաղյան կլանի կողմից է եղել, այս պահին այդ կլանը ջախջախված է իր խելքից ու գլխից մեծ կերած բողկերի պատճառով, այնպես որ բուն Ղարաբաղցիների հետ ոչ ոք չի կարա որևիցե խնդիր ունենա, իսկ խնդիր ունենալու դեպքում գլուխը պատով է տվել. Ինձ մի հարց է հետաքրքրում, ինչի՞ց է, ահա, դա կա պատասխանացի. Լատինատար մի գրեք, լատինատար գրելը ինձ համար շատ դժվար է կարդալը, նա միշտ էլ գիտեր, որ պետք է տրվեր, որովհետև ճառեր մի ասեք, խնդրում եմ ձեր խոսքը մի ասեք, հարց տվեք. Ահա, այդ էլ անցանք. Նիկոլը թուրքա, ոչ, Նիկոլը ամենաիսկական հայա, ամենաիսկական. Ավելին ասեմ, Նիկոլը իր անգործությամբ, իր ապաշնորությամբ, իր քյալությամբ ավելի շատ հայա հիշեցնում, քան թե թուրք, որովհետև եթե ուզում եք կոնկրետ թուրքերից խոսակ, թուրքերը Միջին Ասիայից եկել են, ամբողջ Կովկասն են վերցրել, ամբողջ Իրանն են վերցրել, ամբողջ մերձավոր արևելքն են վերցրել, Եվրոպայի կեսն են վերցրել, Աֆրիկայից էլ մի բան. Էս ա թուրքը, էս տեսակ, էս կալիբրի հարցեր լուծող ա թուրքը. Նիկոլը թուրք ա, շատ կերազեիք, որ Նիկոլը թուրք լիներ. Նիկոլը թուրք չի, Նիկոլը ամենաիսկական քյալ հայ ա. Հայերի մեջ կան նրանք, ովքեր քյալ չեն, տաղանդավոր են, նախաձեռնող են, այո, կան, բայց քյալ հայերը, որոնք ամենևին փոքրամասնություն չեն կազմում հայ ազգի եւ ժողովրդի մեջ, կհանդուրժեն իրանց միջի տաղանդավորներին, ոչ չեն հանդուրժի, որովհետև բացի քյալ լինելը, նրանք թարախ են շնչում իրար հանդեպ, աբիժնիկ են իրարից, ատելությամբ, մուտիտներով, ապրող, իրար քցելով, իրար խապելով ապրող ժողովուրդ են, եւ միչեւ այս ամենինչից հայ ազգը չապաշխարի, խելքի չգա, շարունակելու է վնասներ կլեր, կորուստներ կլեր, այնպես որ այդ հարցի պատասխանը ոչ, Նիկոլը թուրք չի, կերազեիք, որ Նիկոլը թուրք լիներ, թուրքը Էրդողանն է, եղավ, այն էլ թամամ թուրք չի, բայց այ եթե ուզում եք թուրք տենակ, այ դա Էրդողանն է, հիմա Նիկոլին ու Էրդողանին դրեք իրար կողք, տեսեք Նիկոլը թուրք է, իսկ ինչու են ընդունել դա սխալ պրետենզիա է, չգիտեմ ինչի ինչու են ընդունել. Նա միշտ էլ գիտեր, էլի անցանք, որ խնդրեմ երկու բառով չեք ներկայացնի ԱՄՆ, Իրան, Ադրբեջան, Թուրքիա հարաբերությունները, եւ ոչ միայն իրանց հարաբերությունները, նրանց հարաբերությունները դուալիզմի վրա են հիմնված, դուալիզմ չգիտեմ ինչքանով այստեղ ճիշտ ասել, երկվության վրա, նրանք երկու կողմից էլ աշխատում են, այսպես ասած, համ նալին են խփում, համ մեխին, ու մեկ նալին խփելով, մեկ մեխին խփելով իրանք շահերն են առաջ տանում։ ԱՄՆ-ն
Իրանի հետ փորձում է հարաբերություններ կարգավորել, բայց ԱՄՆ-ն կամ ուժեր, որոնք Իրանին կատեգորիկ դեմ են։ Ադրբեջանը Թուրքիայի միջոցով ԱՄՆ-ն իր հարցերն ա լուծում տարածաշրջանում, այսինքն դուրս ա մղում ռուսներին, բայց միևնույն ժամանակ ԱՄՆ-ն Ուկրաինային օրինակ այնքան օգնություն չի տալիս, որպեսզի նա կարողանա բացահայտ արճակատման եւ հաղթանակած պատերան զվարի ռուսների հետ։ Թուրքիան, Ադրբեջանը, Ամերիկայի հետ իրենց հարցերն են լուծում, հարաբերություններ պարզում Եվրոպայի հետ առևտուրանում, միևնույն ժամանակ ռուսների հետ խաղեր են տալիս եւ հայերի հաշվին զիջումներ կորզում։ Այս բոլորի հարաբերությունները բոլորի հետ նստած է երկվության դուալիզմի վրա։ Օգտագործելով մեկ մի կողմը, մեկ մյուս կողմը, գալիս են իդեալական արդյունքի իրենց շահերի սպասարկման համար։ Եվ այս ամեն ինչի մեջ միայն մենք ենք, որ պրիմիտիվ, սնահավատ, երազախապ, ինչ-որ գաղափարախոսությամբ, մոլորված և կորուստներով գնում ենք, որ որոշում ենք կամ մեկի կողմը բռնենք, կամ մյուսի, կեսը մյուս կեսին, ազգի կեսը մյուս կեսին դավաճանը համարում, որովհետև ասում են ռուսամետա դավաճանա, այն մյուսն էլ ասում են արևմտամետա դավաճանա, նա ասում է ռուսը քցեց մեզ, դրա համար ռուսը փիսնա, նա ասում է արևմուտքը մեզի չպաշտպանեց, դրա համար փիսնա, ու սենց էս այս ազգը լուծում կա, բուժում կա, իհարկե կա, բայց կարճ կոնկրետ այդ հարցը վերաբերում այդ երկրների հարաբերությունը, այդ երկրները բոլորի հետ աշխատում են ստեղծել իրենց շահերի համար հավասարակշիռ վիճակ, եւ միայն մենք ենք, որ անհավասարակշռությունների մեռած ենք։ Միայն մեկի կողմն ենք բռնում կամ միայն մյուսի կողմն ենք բռնում։ Արդյունքում ունենում ենք անհավասարակշիռ վիճակ, արդյունքում չենք կարող բալանսի գալ եւ արդյունքում տուժում ենք։ Հայաստանը գուբերնիա կդառնա։ Կարծում եմ, որ ոչ, Հայաստանը գուբերնիա չի դառնա։ Համենայն դեպս ես ամեն ինչ կանեմ, որպեսզի Հայաստանը գուբերնիա չդառնա։ Միևնույն ժամանակ ես խորապես համոզված եմ, որ Ռուսաստանի Դաշնության հետ եւ ռուսների հետ մենք պետք է ունենանք բարեկամական հարաբերություններ, տնտեսական հարաբերություններ, առևտրային, չգիտեմ, հումանիտար, մշակութային, լուրջ հարաբերություններ պիտի ունենանք, բայց մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ պետք է լինեն ոչ թե տեր ու ծառայի հարաբերություն, այլ բարեկամական հարաբերություններ։ Ես կողմ եմ ռուսների հետ բարեկամությանը։ Ես դեմ եմ ռուսների կողմից ստրկանալուն, ստրկացվելուն, դրան դեմ եմ, չեմ ուզում։ Ռուսաստանը ցավոք սրտի այդ տարբերակը իրավահավասար բարեկամության չի դիտարկում, չի քննարկում, կարծես թե, եւ ինքը ասում է, կամ Հայաստանը կդառնա ինձ թշնամի, կամ Հայաստանը պիտի լինի իմ ծառան, իմ ստրուկը, հայերը պիտի լինեն իմ ստրուկը։ Ես կարծում եմ, հայերը չեն համաձայնվի լինել ռուսի ստրուկը, Ռուսաստանի ստրուկը, բայց հայերը համաձայն են Ռուսաստանի հետ լինել բարեկամներ։ Այնպես որ, եթե Ռուսաստանը մի օր որոշի փոխել իր քաղաքականությունը Հայաստանի եւ հայերի հետ, եւ որոշի կամ թշնամի ենք, կամ բարեկամ, այդ դեպքում մենք կընտրենք բարեկամ տարբերակը։ Բայց եթե Ռուսաստանը ընտրում է կամ ստրուկ է, կամ թշնամի, մենք ճարահատ ընտրում ենք թշնամի տարբերակը, ու մենք դա կընտրենք։ Այսինքն չի լինի բարեկամություն Ռուսաստանի ոչ կառուցողական, դեստրուկտիվ պահվածքի պատճառով։ Սամվել Բաբայանին վստահել, թե ոչ։ Նայած ինչում եք ուզում վստահել Սամվել Բաբայանին։ Սամվել Բաբայանին, իմ կարծիքը ես ձեզ ներկայացրել եմ, ասել եմ ինչ ոնց։ Սամվել Բաբայանը ճգնաժամային իրավիճակների, ճգնաժամային կառավարման բացառիկ տաղանդ ունի, բացառիկ, եթե ոչ հանճար, բացառիկ։ Այն իրավիճակները, երբ որ ադրենալին են հանում մարդու մոտ, ու մարդիկ կարող է այդ ադրենալինի, այդ դոզայից, այդ ստրեսից խելագարվեն, Սամվել Բաբայանը հայտնվում է, ոնց որ ասած, ձուկը ջրում, ինչքան ադրենալինը բարձր, ինչքան ճգնաժամը ավելի սուր, այնքան Սամվել Բաբայանը հարցերի մասին խոսում է ծիծաղելով։ Իրա հետ հարցազրույցները նայեք, ամենավտանգավոր, ամենաօրհասական, ամենավճռական հարցերի մասին խոսալուց ինքը ծիծաղելով է դրանց մասին խոսում, ինչքան ստրեսային, վտանգավոր իրավիճակներ ա նա ներկայացնում կամ բացատրում, ծիծաղում ա այդ խոսալու ժամանակ։ Այսինքն այդ մարդը ֆիզիոլոգիայով,
Միատ կառուցված կունի, բնություն իրան տենց է ստեղծե։ Ինչքան ադրենալինը բարձր, ենքան ինքը ավելի ադեկվատ է դառնում իրավիճակին։ Ինչքան ստրեսը զապրիձելնի, չափազանց, չափից ավելի ստրեսը, ենքան այդ մարդը ավելի արագ է կողմնորոշում ու վճռական է դառնում ու խնդիրների լուծում է պատկերացնում։ Այդ մարդն այդպիսին է։ Հետևաբար նման իրավիճակներում ես աներկ բայորեն, անվերապահորեն կվստահեի, կհավատայի, կգնայի իրա հետևից։ Խաղաղ պայմաններում, հանգիստ պայմաններում Սամվել Բաբայանը մի քիչ ավելի կոպիտ, կոշտ, այդպես կոշտ մարդ է, ես այդպես եմ կարծում։ Հետևաբար խաղաղ պայմաններում Սամվել Բաբայանին կարելի էր վստահել, եթե խոսքը վերաբերում է օրինակ բանակ կառուցելուն, բանակ կառավարելուն, այսինքն համակարգ, որտեղ կոշտություն է պետք։ Այ խաղաղ պայմաններում սա ես էլի կվստահեի Սամվել Բաբայանին։ Իսկ առհասարակ առողջապահության նախարարություն, սոցապ նախարարություն ես կվստահեի Սամվել Բաբայանին։ Իհարկե ոչ, ոչ, խաղաղ պայմաններում նման բան ես իրան չեի վստահի։ Երկրի վարչապետություն ես կվստահեի Սամվել Բաբայանին, պատերազմական իրավիճակում, ստրեսային իրավիճակներում կվստահեի։ Խաղաղ պայմաններում երկար կմտածեի վստահելուց առաջ։ Այսպես 2008 թվին Ղարաբաղի ոստիկանները չէին, որ Երևանում գնդակահարեցին։ Մարտի 1-ի մասին է խոսքը, 2008 թվականի։ Ուրեմն թե Ղարաբաղի ոստիկաններն են եղել, թե Հայաստանի Հանրապետության ոստիկաններն են եղել, թե ռուսական հատուկ ծառայությունների սնայպերներն են եղել, ես դժվարանամ ասել։ Ես միայն կասեմ, որ Ռոբերտ Քոչարյանը եւ ինչ որ չափով նաեւ Սերժ Սարգսյանը գլխով պատասխանատու են այդ իրադարձությունների համար։ Եվ այո, Ռոբերտ Քոչարյանն է նախագահն, որը թույլ է տվել գնդակահարել սեփական ժողովրդին սեփական մայրաքաղաքում։ Գնդակահարել, թե գնդակահարել են Ղարաբաղից եկած սպեցնազը, թե չգիտեմ Նուբարաշենից եկած սպեցնազը, թե ռուսական հատուկ ծառայությունների սնայպերները, ինձ համար դա մեծ տարբերություն չի։ Միևնույն ժամանակ, ժողովուրդ ջան, կարծում եմ այո, Ղարաբաղյան զորքերը միգուցե ավելի մեծ հավատարմություն ցուցաբերեին Ռոբերտ Քոչարյանին, քան ենթադրենք հայաստանյան զորքերը, միգուցե, բայց դա ոչինչ չի փոխում, ոչինչ դա չի փոխում։ Այնպես որ այստեղ Ղարաբաղյան ասելով ինչ-որ փորձել բան ապացուցել, ես կարծում եմ շատ վտանգավոր է և ազնիվ չի, հեչ ազնիվ չի, որտև նույն ձևի կարար հայաստանյան սպեցնազը Ստեփանակերտում կարգի հրավիրեր կամ գնդակահարեր, եթե հրաման տար ենթադրենք էլի նույն Ռոբերտ Քոչարյանը։ Այս դեպքում ես կասեի ոչ թե հայաստանցիները կամ չգիտեմ Ղարաբաղցիներն են պատասխանատու, այլ այն ղեկավարը, որը թույլ է տվել, որ դա լինի։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը այդ ղեկավարն է, որը թույլ է տվել, որ դա լինի։ Եվ այո, նա Ղարաբաղցի է, բայց Ղարաբաղցի է ոչ թե որ մենակ ինքը չի Ղարաբաղցի, էլի Մարշալ Բաղրամյանն էր Ղարաբաղցի, Արթուր Մկրտչյանն էլ է Ղարաբաղցի, բայց Ռոբերտ Քոչարյանը Ղարաբաղյան կլանի այդ կարկառու ներկայացուցիչն է ու մնում է մինչև այսօր։ Թեև ասում եմ, Ղարաբաղյան կլանը այդ բանդիտական, այսպես ասած, քաղաքական բանդիտիզմի այդ խմբավորումը հիմա ջախջախված է եւ վերջերն է լիզում։ Հետագայում ինչ պրովոկացիաներ կան, ես չգիտեմ, բայց հիմա ջախջախված է եւ վերքերն է լիզում։ Անկլավների հացով վտանգ չեք տեսնում։ Տեսնում եմ, բայց անկլավները ամենապուճուր խնդիրն են, որ ծառացած են այսօր Հայաստանի Հանրապետության առաջ։ Անկլավների հարցը սահմանագծման հարցի հետ է, սահմանազատման հարցի փաթեթի մեջ է, այսպես ասած, սահմանազատման եւ սահմանագծման այդ գործընթացը առանձին մի շատ կարևոր գործընթաց է, որտեղ ռուսներն ուզում են իրենք անեն ըստ երևույթին ինչ որ բաներ իրենց շահերին ծառայացնելով, Եվրոպան ուզում է ինքը անի իրենց շահերին ծառայացնելով։ Հաշվի առնելով, որ հատկապես այս հարցում Ալիևը միշտ գնում է ռուսների փոչն աբռնում, իսկ Հայաստանի վարչապետը միշտ գնում է
արևմուտքի պոշտնաբռնում ենթադրում եմ, որ արևմտյան պայմանները ենթադրում եմ, ես բաց չգիտեմ, ենթադրում եմ, որ ավելի նպաստավոր են Հայաստանի Հանրապետության համար, ենթադրում եմ, կարող է եւ այդպես չի, համենայն դեպս անգլավների թեման դա սահմանազատման, սահմանագծման թեմաներից է, եւ այդ հարցը պետք է վերջ առաջ լուծվի, ու լուծվի ճշտով, ոնց որ թույլ է տալիս օրենքը կարգը, այդ ձևով պետք է լուծվի, այդ կլուծվի ինչ որ բան հոգուտ մեզ շատ լավ, ինչ որ բան ի վնաս մեզ, ինձ համար դա այդքան էլ էական չի, որտեղ ինձ համար կարևոր է, որ այդ հարցը լուծվի, այդ հարցը լուծվի, եւ մենք ժամանակ ունենանք հզորանալու, զինվելու, տնտեսապես հարստանալու, բարոյապես եւ գաղափարապես համալրվելու, առաջ գնալու, ինձ համար սա է կարևոր։ Շահրամանյանի ներկայությունը Երևանում եւ հայտարարությունը վտարանդի կառավարություն լինելու հետ կապված Ալիևին առից չի տալիս հարցակման։ Նույն եթե Հայաստանը պետականորեն դա լուրջ ընդունի, միգուցե Ալիևը ասի է շարունակում ես ռևանշիստական բաներ, բայց եթե Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես բանատեղ չդնի այս ամեն ինչին, դե հիմա ենթադրենք Ֆրանսիայում էլ արևմտյան Հայաստանի կամ չգիտեմ կարող Պորտուգալիայում էլ արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն մարդիկ ձևավորեն ու ինչ-որ տենց երազներով տարվեն, դա առանձնապես տվյալ պետությունը այդ նման հասարակական կամ նույնիսկ քաղաքական ակտիվությանը կարա չանդրադառնա, բայց այստեղ ես ուրիշ վտանգներ եմ տեսնում, որ նույնիսկ 100%-ով պրավալ տալով Արցախյան հարցը եւ Ադրբեջանի հետ բանակցությունները հնարավոր, Ղարաբաղյան կլանը շարունակում է մենաշնորհած պահել, ուզում է մենաշնորհած պահել, եւ այստեղ գտնվող արդեն ղարաբաղցիներով հող նախապատրաստել, էլի ռուսների պրավալ տված ուրեմն նախաձեռնությունները հոգեդարձության ենթարկելու, այսինքն ինչ որ ձև այդ խաղաղապահների լեգիտիմությունը այնտեղ ապահովելու եւ այլն, ասեմ, որ իմ կարծիքով Շահրամանյանը եւ իր թիմակիցները նպատակ են ունեցել, կարծում եմ, որ այնուամենայնիվ մի քանի հազար, մի 20-30 հազար արցախցի պահել Ղարաբաղում ռուսներին, զորքերին լեգիտիմություն տալու համար, բայց արցախցիները մի մարդու պես թքեցին այդ ամեն ինչի վրա եւ դուրս եկան, հիմա փորձելու են իբրև թե որպես Արցախի ներկայացուցչություն փորձելու են բան անել, մի բան հետ շրջել, համենայն դեպս իմ կարծիքով Շահրամանյանը եւ Ղարաբաղյան կլանը ոչինչ չունեն տալու Արցախին, բացի մուտիլով կեքից, նրանք ոչինչ չունեն տալու Արցախին, արցախցին ոչինչ չունի նրանցից ստանալու, նրանք մենակ կարանցտեմ մուտիլով կեք տարածեն հայաստանյան իշխանությունների դեմ, Հայաստանի ներքին քաղաքական կայունության դեմ, եւ նրանք կարող են մուտիլով կեք տարածեն Ադրբեջանին ինչ որ մի լրացուցիչ լծակ տալու, Հայաստանի վրա մունատ գալու կամ ինչ որ սուտ պատճառով ինչ որ մի բանից խռովելու, բանակցություններին չգնալու, օրինակ նրանք բացի Հայաստանի պետականության դեմ աշխատելուց ուրիշ ոչինչ չունեն, Ղարաբաղյան կլանը հակապետական կառույց է, Հայաստանի համար հակապետական կառույց է, եթե իմ ձեռը իշխանություն լիներ, միայն այս հոդվածով այդ բոլորին կհավաքեի, հիմնավոր փաստարկներով այդ մարդկանց դեմ դատական պրոցես կնախաձեռնեի, այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության դեմ են աշխատում, ագենտ են, գործակալ են, անուններով հաթաթ չասեմ, որովհետև այդ թվարկելուց պիտի Սերժ Սարգսյանի անունն էլ տամ, իսկ ես չեմ ուզում Սերժ Սարգսյանի անունը տամ, որովհետև Սերժ Սարգսյանի հանդեպ առանձնակի վերապահումով հարգալից վերաբերմունք ունեմ, որոշակի քայլերի համար, որ ինքը նախկինում արել է, ես չեմ ուզում այս ամեն ինչը ջուրը լցեմ, ահա միայն այս քանի համար ես անուններ չեմ տալիս, որ Սերժ Սարգսյանի անունը այդ ստահակների շարքում չթվարկեմ։ Հա, սպասեք, ես որտեղ ասացեք, խնդրեմ, արդյոք Սամվել Բաբայանը ռուսական ազդեցությունից ամբողջովին դուրս է։
Ես կարծում եմ, Սամվել Բաբայանը, ի տարբերություն մեզ մնացածից եւ շատերի, լավ, այսպես ասեմ, ինքը ոնց որ ասեցի, ոնց է խաղում Իրանը, ոնց է խաղում Թուրքիան, Ադրբեջանը, Ամերիկան, Ռուսաստանը, ինքը տարբեր բևեռների հետ ինձ թվում է կարա պայմանավորվածությունների դա բանակցություններ վարի եւ այլն։ Սամվել Բաբայանը, կարծում եմ, երբեք ռուսների հետ 100%-ով չի կտրի հարաբերությունները, բայց երբեք է ռուսների գիրկը 100%-ով չի ընկնի եւ ռուսների տակ չի պարկի։ Այս տեսակ կադրա։ Այնպես որ ռուսական ազդեցությունից ամբողջովին դուրս է, թե ոչ, դա կախված է տվյալ իրավիճակից եւ տվյալ խնդրի լուծումից։ Եթե տվյալ խնդրի լուծումը ըստ Սամվել Բաբայանի ռուսների հետ համագործակցությունն է եւ նրանց ազդեցության ենթարկվելը, նա կենթարկվի այդ ազդեցության։ Բայց դրա դիմաց Ռուսաստանը պետք է լուրջ առաջարկներ անի հայությանը, ոչ թե Բաբայանին անձամբ, ուշադիր, այլ Հայաստանի Հանրապետությանը, Արցախին, Լրջագույն, ենես բոնուսներ պետք է խոստանա, որ էլ չասած։ Ես չեմ կարող ավելի ճակերտներ բացել, կարամ բացեմ, բան գիտեմ, որ հիմա չեմ ասում, անցյալից։ Բայց այսպեսին է Բաբայանի մոտեցումը, նա ցանկացած մեկի հետ կնստի բանակցության, կքննարկի, կորոշի ու կիրականացնի։ Բայց այդ ամեն ինչը ի նպաստ բանակի, ի նպաստ երկրի, ի նպաստ ազգի։ Արդյոք Փաշինյանի իշխանությունը կթուլանա Սամվել Բաբանի բացահայտումների հետևից գնալ։ Նկատի ունեմ բոլոր գործիքների բացահայտում, որոնք բերեցին Արցախի հանձնմանը։ Սամվել Բաբայանի բացահայտումները ոչ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը չեն թուլացնում, իհարկե, որտեվ Նիկոլ Փաշինյանը հիմնականում բաց է խաղաց, է, ինչ արել է, ինչ ասել է, մենք բոլորս գիտենք, դրա համար էլ մի զգալի մաս ասում է Նիկոլը Դավաճանը։ Հա, այդ Նիկոլի ասացների հաշվին, ոնց որ երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր բաց այդ խոսում, ասում էին Լևոնը Դավաճանը։ Թեև տեսել եք, Լևոնը արել է մի բան, Նիկոլ Փաշինյանը դրա հակառակը, բայց կապ չունի, ես մուտիլով շիկ զանգվածների համար տհաս ջոկատավարական հայրենասնությամբ, կենացային, բաժակաճառային պատկերացումներով ժողովրդի համար ցանկացած ադեկվատ քայլ իշխանության կողմից դիտվում է որպես դավաճանական, եւ ցարցացած անհեթեթ քայլ դիտվում է հայրենասիրական։ Փաստացի ամենաթարմ ապացույցը Արցախի հանձնելը, որին հանդուրժեց, ընդունեց, այդ իշխանության դեմ դուրս չեկավ Արցախի ժողովուրդը։ Սամվել Բաբայանը գնաց, միտինգ հրավիրեց, չգնացին մարդիկ հետևից, 2-3000 մարդ գնաց, չգնացին։ Ռուբեն Վարդանյանը միտինգ էր անում, ամբողջ հրապարակը լցված էր։ Ահա, հարգելիներս, այնպես որ Փաշինյանին բան չի անի, բայց այդ բացահայտումներն էլ չգիտեմ ինչքանով արդյունավետ կլինեն, ինչքանով տեղ կհասնեն։ Համենայնդպս Բաբայանը ինչի է ասենց խաղում, ընդհանրապես Բաբայանի հետ երբ որ խոսում ես, ինչ որ բան է քննարկում եւ այլ եւ այլն, ինքը հիմնականում խոսում է օրենքով, կարգով։ Դա պետք է անի սենց, դա պետք է արվի սենց, հիմնականում։ Ես դա միշտ զարմացել եմ, ես դա միայն Բաբայանին չի, օրինակ ես վերջերս Հայկ Խանոմյանին եմ լսում, նրանց միտքը շատ հետաքրքիր է, մենք ստես շատ ենք սովոր ավանտյուրաների, չենք հավատում օրենքին, կարգին, բայց տեսեք, ասենք ոնց է, մենք կասենք, ախպեր, լավ տղեն, կասի կետամ, դիմեմ, ցուցմունք կտամ եւ այլ եւ այլն։ Սամվել Բաբայանը ըստ էության ավտարից այդ լինելով, ասում է, ես գնացե իմ ցուցմունքը տվել եմ, դե կարակ դուք էլ գնացեք ձեր ցուցմունքը տվեք, սենց բաներ է խոսում։ Այսինքն ինքը հիմնականում օրենքի շրջանակում է պատկերացնում հարցերի լուծումը, սահմանադրության եւ օրենքների շրջանակում է պատկերացնում։ Ինչ ծրագիր բան որ առաջարկում, այ այդ ամեն ինչին ինքը պատկերացնում, որ օրենքը պետք է կարգավորի այդ ամեն ինչը, ոչ թե հարաբերությունները պետք է կայքավորեն, անձնական կապերը։ Դուք տեսեք, ինքը տենց խարիզմատիկ անձնավորություն է, բայց այսօր կարար մի հատ հսկայական մեծ կուսակցություն ունենար, բանդա ունենար, ախպերություն ունենար, թայֆա ունենար, բայց եթե խորանակ տենակ, ինքը թայֆա չունի, ըստ էության մենակ մարդ է, մենակ քաղաքական գործիչ է։ Այն թողենք, որ ինքը կուսակցության ղեկավար է, ինչ որ բա, այդ թողենք, փաստացի որ վերցնում ես առանձին այդ մարդուն, դիտարկում ես, այդ մարդը մենակ մարդ է,
Իրա շփումները բոլորի հետ, այդ թվում ամենամերձավորների հետ, որոշակի դիստանցիայի վրա է։ Չես համեմատի, օրինակ, Սերժ Սարգսյանը իրա շուրջ ինչպիսի բանա ձևավորել, չէ՞, թիմ, թայֆա, եւ ինչպիսին է եղել, ենթադրենք, Սավել Բաբյանը։ Էդի ավելի շատ պետական մարդու հատկանիշա, պետական մտածելակերպի հատկանիշա, որտեղ թայֆա բազարը չի հարց լուծում, այլ հարց է լուծում օրենքը։ Հա, այսպես շատ եմ գովում ժողովուրդ, Սամվել Բաբյանի վատ կողմերը դուք ինքներդ գիտեք, մասնավորապես իր դիկտատորական անցյալը Արցախում, խաղաղ պայմաններում, խաղ, երբ որ պատերազմը ավարտվեց, ինքը դիկտատոր ա եղել, դիկտատորին բնորոշ բոլոր կողմնակի էֆեկտներով, բոլոր բացական կողմերով, ու դա եղել ա 90-ականներին, երբ որ ընդհանրապես հետ սովետական ամբողջ տարածքում այդ կողմնակի էֆեկտներն ու այդ ամեն ինչը մեծ, ուրեմն, ծաղկունք էին ապրում, ծաղկում էին, բարգավաճում էին, ինչքան կրիմինալ, զորբայության ուժի վրա նստած բան կար։ Այս ամենը դուք լավ գիտեք, ես սա ուղղակի ասում եմ, որպեսզի հասկանաք, ես միակողմանի չեմ պաշտպանում, կամ իր քարոզը չեմ անում, ինչ կա հետ եմ ասում։ Մի քանի բառով Արցախի վերնախավի ձերբակալության մասին։ Չգիտեմ, լիքը մութ բաներ կան այդտեղ, ինչու դա այդպես եղավ եւ այլն, կարելի է վարկածներ քննարկել, փաստը մնում է փաստ, որ ձերբակալված են, փաստը մնում է փաստ, որ մարդիկ են ձերբակալված, ովքեր իբրև թե պիտի Արցախը փրկեին Բաքվից։ Եվ Արգիշտի Կիվիրյանը շատ ճիշտ ասում, եթե մարդիկ իրանք իրանք չկարացային փրկեին Բաքվից, ո՞նց էին իրանք ուզում Արցախը փրկել։ Ո՞նց, այդքան բան կասեմ։ Ես սկորան, գիտեք, եթե միջազգային, եթե միջանց կտան, ինչ է լինելու ՀՀ-ի հետ մոտ ապագայում, Հայաստանի Հանրապետությունը, եթե միջանց կանձնի, կդառնա ամուլ երկիր, որովհետև երկու հիմնական նշանակություն ունի տարածաշրջանում Հայաստանը, մեկ մահակ է թուրքական աշխարհի դեմ ռուսների ձեռքին, ժամանակը ցույց տվեց, որ այդ մահակի պիտանելության ժամկետը ավարտվեց, եւ այլևս ռուսներին այտենց մահակ պետ չէր, ինքը թուրքերի հետ գնաց ոչ ուղակի արճակատման, այլ փորձում ա որոշակի հարաբերություններ կարգավորի Հայաստանին խուրդելով։ Մահակեր երկրորդը կոմունիկացիոն նշանակություն, եւ եթե Հայաստանը տարածաշրջանում ունի կոմունիկացիոն նշանակություն, Հայաստանով պիտի անցնեն ճանապարհներ, որքանով որ դա հնարավոր է։ Հայաստանը պետք է տարածաշրջանային քաղաքական բալանս ստեղծի, լինելով Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև, լինելով Իրանի եւ, ասենք, Վրաստանի միջև, այսինքն դեմոկրատիայի եւ իրանական այդ ոչ դեմոկրատական այդ համակարգի միջև, եւ Հայաստանը պետք է բալանս լինի։ Եթե Հայաստանը տալիս է միջանցքը եւ իր կորցնում է այդ բալանս լինելու կամ այսպես մեկուսիչ լինելու թուրքական աշխարհի միջև հատկությունը, ունակությունը, եւ կորցնում է կոմունիկացիոն իր պոտենցիալը, այսինքն հանձնում է կոմունիկացիոն պոտենցիալը ուրիշին, այդ դեպքում Հայաստանը, ինչ ասեմ, ամուլ է դառնում, ամուլ, ոչ ունակ, տարածաշրջանային կարևորությունը կորցնում է տարածաշրջանում, իսկ այդ դեպքում նույնիսկ Հայաստանի գոյության հարցն է դառնում հարցական։ Չեմ ասում, դրանից հետո Հայաստան չի լինի, գոյության հարցը դառնում է հարցական։ Իդեպ շատ կարևոր բան, որ էսենց լինի Հայաստան չի լինի, նես լինի Հայաստան չի լինի, օրինակ լիքը մարդիկ խոսում են առանց Արցախ Հայաստան չկա, մի անգամ մի քաղաքական ակտիվիստի հետ բանավեճ եմ անում, ասում է առանց Արցախ Հայաստան չկա, ասում եմ առանց Արցախ Իսրայել կա, Արցախ Հայաստան չկա, ասում ո՞նց է տենց, առանց Արցախ կա Իսրայել, հա, բայց ի՞նչ է գլուխ հարթուկում։ Ինչ եք դուք անես մի հատ պլան կա գծում, որից հետո ինքնասպան պետք է լինենք։ Այսինքն դու գիտես ինչ ես ասում, ես եթե մենք նահանջեցինք այս ռուբեժը, ուրեմն որ սաղո պետք է ինքնասպան լինենք, չէ՞ ընկեր։ Նահանջել ես, ուժերդ մոբիլիզացրու, վերականգնի, գնա քո ուզածին նորից հասի։ Ինչ ես տես պայման դնում։ Վաղը, եթե մենք այսօր տրապիզոն ունենայինք, տրապիզոնով Սևծովի հետ սահմանակից լինեինք, ազգի 99%-ը կասեր, եթե տրապիզոն չլինի, եթե մենք ծովի հետ կապը կորցնենք, Հայաստան չի լինի։ Է, հիմա չկա այդ տրապիզոնը, չկա այդ ծովի հետ կապը, Հայաստանը կա, կա, այնպես որ
չեմ ուզում ասեմ, որ այդ միջանցքը տվեցինք, վերջ, բայց մոտ ենք դառնում, շատ մոտ ենք լինելու վերջին, շատ մոտ. Հայք, ձեր ցանկացած հարցի պատասխանը գիտի Սերժը. Հա, գիտի, այսինքն այն հարցերը, որ սկզբում թվարկեցի, ճիշտ եք ասում. Երբ է ազգը գործի անցնելու, խոսքից գործի անցնելու, այ, էսի շատ բարդ, Բայրակթարի գործարան 100 միլիոն նմանը 3-4 հնարավոր է կառուցել, հա, այսինքն երբ է սկսելու ռազմական արտադրություն եւ այլ եւ այլն, ժողովուրդ ռազմական արտադրություն եւ նման հարցեր անելու փոխարեն, ուրեն անելու համար պետքա բանա, բաժակաճարային քաղաքականությունից ազգը անցնի ստրատեգիաներ մշակելու եւ դրանց հասնելու ուրեմն քաղաքականության։ Ազգը պիտքա վերանա այդ երազախափային քաղաքականությունից։ Այսօր քաղաքական գործիչների մի կեսը հրապարակումներ են անում, ելույթ են ունենում, որ վայ, մեր վերջը եկել, հա։ Այն մյուս կեսը էրոտիկ տեսարաններ են բեմականացնում, թե ինչքան кайֆա ու ինչքան հաղթանակած ենք մենք։ Օրինակ, ասենց այս սիմվոլիկ, հա, ասեմ, այսինչ Քայլով Ալիևին դեմ են տվել պատին, հիմա Ալիևը խուճապի մեջ է, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ասենց հիմար բաներով զբաղված ազգը։ Մի կեսը ասում եմ, խուճապի մեջ է, վախա տարածում, թարախա տարածում, պարակտության, այն մյուս կեսը էйֆորիայի մեջ է, առանց հասկանալու ինչ որ այտենց ինքն իրան հորինած, ինչ որ ասում եմ, էրոտիկ երազանքներ են, հեռախոսով որ սեքս բա տելեֆոն ու տես բանկա, չէ, անունը կա, ամանումը չկա, հիմա սրանք են, մեկ էլ վերակենում, ընդից պատմում է, թե Հայաստանն է շիշ գլոբալ, է շիշ խաղեր, մաղեր, ու այսքան դեմք ենք մենք, ժողովուրդ, մենք քաքի մեջ ենք, մենք դեմք չենք, մենք որ դեմք լինենք, այս քաքի մեջ չենք լինի, ու այս քաքի մեջ մենք ընկնում ենք արդեն որոշ տարվա անգամ վերջի 100-150 տարվա մեջ։ Դրա համար, երբ որ մենք խելքի կգանք, այն ժամանակ են մնացածն իրար հետևից կլինի։ Արդեն խառնեցի էլի, ինչու ռուսական ալիքները չեն, ռուսական ալիքները չեն սահմանափակում։ Ես առանձնապես խնդիր չեմ տեսնում ռուսական ալիքների մեջ, եթե ժողովուրդը այդքան տավար է, այդքան ոչխար է, որ ռուսական ալիքները կարան իրա մոտ բան փոխեն, ուրեմն վայ մեզ։ Ռուսական ալիքները ինչ են խոսան, մենք չպետք է տեղեկատվական սիլոսը տենց վերցենք ու մարսենք։ Ռուսական ալիքները դիմաց դու պետք է ունենաս նորմալ դպրոցական կրթություն, պետք է ունենաս նորմալ քաղաքագետներ, որպես ովքեր նորմալ քաղաքագիտություն են լուսաբանում մարդկանց, լուսավորում մարդկանց։ Մի հատ լսեք մեր քաղաքագետների լեկցիաները, Boon TV միացրեք, ընդ է շատ խելոք մարդիկ, շատ խելոք բաներով։ Մի հատ լսեք, թե այդ խոսածածի քանի տոկոսը կապ ունի մեր այսօրվա հետ։ 100%-ն էլ կապ ունի։ Բայց լսեք, որ մի տոկոսը սկի այդ մարդիկ չեն բերում կապում մեր այսօրվա այս կամ այն դրության հետ։ Խոսում են, բլա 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 բլա։ Հասկանում եք, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն ես ռուսական հերուստալիքների մեջ ոչ մի խնդիր չեմ տեսնում, առավել եւս այս ինտերնետի դարում ինչական հերուստալիք ուզենաս կմիացնես, կնայես։ Դուք ուրիշ բանի մասին մտածեք, դուք սեփական, տեղեկատվական, գաղափարական, կրթական, ինչ գիտեք առաջ տանում։ Տարերային ինչ որ մի հատ բան, այ դրա մասին մտածեք։ Հələ սպասիս։ Հələ վերջ գնամ, լավ մի անգամից խոսք չի աշխատավարձեն ստանում։ Նորից եմ հարցնում, նորաթուխ նախագահի չկալանավորված դինելը որքանով է ճիշտ։ Միայն այն, որ նա ստորագրել է Հայաստանի զինված ուժերի դուրս բերման տակ, նա պետք է կալանավորված լինի։ Ռոման Նազարյան, համաձայն եմ, որ այդ հոդվածով ինքը պետք է մեղադրանք, իրան պետքան մեղադրանք առաջադրվի եւ ինքը պետք է պատասխան տա, դրան համաձայն եմ։ Հա, հիմա ճիշտ է, սխալը ինչի չեն արել, կներես, ես չեմ պատասխանատուն, բայց ես համաձայն եմ, որ այդ կետով այդ մարդիկ պետք է պատասխան տան, եւ ոչ միայն այդ կետով, ամբողջ Արցախյան կլանը հակահայկական, հակապետական գործնեությունա ծավալ է, համոզված եմ, լիքը փաստական հիմք կա, հատկապես ԱԱՑ-ում գաղտնալսումներ եւ այլ եւ այլն, ինչի չեն վերկենում դա ներկայացնում։ Միգուցե պայմանավորվածություն ունեն հետները, միգուցե,
Միգուցե ռուսների հետ ինչ որ պայմանավորվածություն ունենեն։ Միգուցե նրա համար, որ ինչ որ օրը գա Վազգեն Մանուկյանը էլի վեր կենա, միկրոֆոնը վերցի ձեռքը ու զսպի բանը, բողոքավոր ալիքը հրապարակում։ Չգիտեմ։ Բայց այո, ճիշտը տենց կլներ։ Օրենքը տենց է, բդի տենց անեին։ Չեն արե։ Քի չեն արե։ Թերա գնահատում ես ռուսական ռոպագանդայի դերը։ Ես չեմ թերա գնահատում ռուսական ռոպագանդան, ուշադիր։ Ես ուրիշ բան եմ ասում։ Հայկական ռոպագանդան այսպես չակերտավոր, պիտի դրանից լավը լինի։ Իսկ եթե ավելի կորեկտ, ավելի ճիշտ ռոպագանդայի դեմ ճշտով դու կարաս հաղթես, մենք այնքան ճիշտ ունենք մեր ձեռը, որ այդ ամբողջ ռուսական ռոպագանդան կարան փուչիկի պես, այսենց փրփուրի պես, այսենց պղպջակի պես տրակացնենք։ Մենք դա պետք է անենք, ոչ թե արգելենք այդ պրոթոգա, այդ ռոպագանդան։ Մենք էլ սովորենք տեղեկատվական պատերազմի։ Կակրած այդ ռոպագանդան մեզ օգուտ է։ Մենք պետք է սովորենք տեղեկատվական պատերազմի։ Մեր ժողովուրդը պետք է սովորի լինի մեդիա գրագետ։ Լուրը, որ ստանում է, պետք է կարողանա անալիզ անել եւ հետեւություններ անի դրանից։ Բայց եթե դու փակում ես այդ ռոպագանդան, այդ ժողովուրդը մնում է այն առաջվա խավարամիտը, միամիտը։ Դրա համար թողնի այդ ռոպագանդան, ավելի լավ։ Սալավյովի դիմաց մի հատ ուրիշ մեկին կայնացնեք, Սալավյովի սաղ թեզերը հատ թո ասեմ պղպջակի պես տրակացնի։ Չէ՞ որ ճշմարտությունը ուժ է։ Հիմա փոխանակ մենք օգտվենք ճշմարտության ուժից, դրանով հմտացնելով մեր ժողովրդին, մեր լսարանը, հմտացնելով, ուժեղացնելով, որովհետև այսօր ռուսական ռոպագանդան է, վաղը կլինի ադրբեջանականը, թուրքականը, միգուցե իրանականը, ամերիկյանը, ֆրանսիականը եւ այլն։ Եվ ինչքան եք պատրաստում ցած անգրագետ մեդիա, անգրագետ ժողովուրդ ունենալ։ Ինչքան եք պատրաստվում։ Էլի այդ հին առակ պատմությունը հիշեցի, մի պարսկահայ տղայա ինձ պատմե։ Ասում է, լողավազան ունես եւ երեխաներ։ Երեխաները կգնան ու կգնեն լողավազանը կխեղտվեն։ Ինչ ես անում, լողավազանը ցանկապատում ես։ Երեխաները մեծանում են, անցնում են ցանկապատի վրայից, ընկնում ու էլի խեղտվում են։ Ու որպեսզի սա չլինի, ոչ թե պետք է լողավազանը ցանկապատել, այլ պետք է երեխաներին լողալ սովորեցնել։ Եթե դու չես ուզում, որ քո երեխաները խեղտվեն, դու ոչ թե պետք է ցանկապատես այդ լողավազանը, դու պետք է քո երեխաներին լողալ սովորեցնես։ Հիմքումը, հարցը հիմքից լուծելը սա է։ Զորի Բալյանը չգիտեմ, ուրեմն ինչ կասեք Հայկ Մարտիրոսյանի մասին FB-ում ակտիվ վերլուծություններ անում։ Ես չգիտեմ Հայկ Մարտիրոսյան ում նկատի ունեք։ Եթե նկատի ունեք ԱԺԲ-ից, Բևեռից, Բևեռի համակիր թե անդամ Հայկ Մարտիրոսյանին, ընդհանրապես Բևեռի քաղաքականության միջից եթե հանենք այդ Վիլսոն բան, ահագին ադեկվատ բան է տակը կարա լինի։ Իսկ այդ Վիլսոնով բանով, Ժիրայր Սեֆիլյանի Նախիջևանը գրավելով բանով, այդ ամեն ինչ ինձ համար իրանք կապ, էլի ին դասում եմ իրանց այն շարքը, որտեղ սեղան կառավարելը նույնացնում են երկիր կառավարելու հետ։ Ես խորապես համոզված եմ, որ երկիր կառավարելը դա թամադայություն չի, սեղան կառավարել չի։ Ավելին, պետական քաղաքականությունը չի կարա լինի մարտակոչերով։ Մարտակոչերով պետք է առաջնորդվեն բացառապես զինվորականները, ովքեր օրենքով իրավունք չունեն քաղաքականությամբ զբաղվել։ Այն նրանք պետք է մարտակոչերով առաջնորդվեն։ Նրանք պետք է հոգեբանորեն պատրաստ լինեն ցանկացած մարտական առաջադրանք կատարելու։ Բայց այս ռազմական տիրույթից մարտակոչերը վերցնել, բերել քաղաքացիական կամ քաղաքական կյանք եւ քաղաքական գործընթացներ սրանց վրա իրականացնել, ես համարում եմ ոչ այնքան հասուն եւ ճիշտ մոտեցում։ Այդ ընդդիմությունը, որ ուզում են Հայաստանը հանձնել ծերագնան ուսական, բարև Հայկ ջան։ Ինչ կասեք Պավլիկ Մանուկյանի մասին, խաղ էր, թեպետ Խանդոյանը իրանց ծուղակն էլ ընկել, կարծում եմ։ Ես չգիտեմ կոնկրետ ինչ նկատի ունեք Պավլիկ Մանուկյանի մասին։ Ես միայն կասեմ, Պավլիկ Մանուկյանը քաղաքականության հետ կապ չունեցող, բայց երկրի համար նվիրյալ, հոգի տվող, սիրտ տվող,
անձնավորությունը։ Ես այդ կասեմ, բայց ինքը քաղաքական մարդ չի։ Ինքը քաղաքական պրոցեսների մեջ ներքաշվել է, բայց ինքը քաղաքական մարդ չի։ Ես այն ժամանակ ՊՊՑ գնդի գրավման ժամանակ այսպիսի մի գրառում եմ արել, թե չգիտեմ ոնց, մի խոսքով այսպիսի միտք եմ արտահայտել։ Դա դոկումենտացված է։ Երբ որ քրիստոնեության մեջ ուզում են Աստծո սերը նկարագրեն, թե ինչքան մեծ է Աստծո սերը մարդու նկատմամբ, ասում են այնքան սիրեց Աստված մարդկանց աշխարը, որ միածին որդուն ուղարկեց, տվեց այդ մարդկանց փրկության համար։ Պավլիկ Մանուկյանը այդ բոլոր ապստամբներից միակն էր, ով իր տղային հետը վերցրել էր այդ օպերացիային։ Անկախ նրանից այդ օպերացիան իրավական ինչ գնահատականի արժանանում, բարոյական ինչ գնահատականի արժանանում, քաղաքական ինչ մութ կողմեր ունի, որոնք միջև հիմա ինձ համար բացահայտ չեն, հասկանալի չեն, անկախ այդ ամեն ինչից, Պավլիկ Մանուկյանը իր միակ որդուն, եթե չեմ սխալում, միակ իր տղային Աստծո սիրո չափ նա սիրում էր իր ազգն ու հայրենիքը, ինչքան Աստված է սիրում հավատացյալի համար մարդկությունը, այդքան Պավլիկը սիրում է, ու դա ապացուցել է գործով։ Կյանքը ցույց տվեց, Արտաշես ջան, որ մեր երկրում նման պատերազմից հետո դիկտատուրան պետք է, որ բեսպրեձել չտիրի։ Տեսեք, առհասարակ, թե կլինի դիկտատուրա, թե կլինի, չգիտեմ, դեմոկրատիա, թե կլինի ուրիշ մի բան, դրանք հենց նենց չեն, դրանք ամեն մեկը մի ժողովրդի մի պետության հակով են, իրավիճակից ելնելով են։ Առհասարակ մեր պետության հակով չէր, պատերազմով, հարցակողական պատերազմ վարելը, այսինքն ելնելով մեր պետության չափերից, մեր ժողովրդական կազմից, ինձ թվում է, ես միգուցե սխալվում եմ, քաղաքագետները ավելի ճիշտ կասեն, բայց մեր պետության հակով չէր հարցակողական պատերազմը։ Նույնիսկ հաջողության դեպքում դա դատապարտված էր պրավալի ըստ գիտության, ըստ քաղաքագիտության ասենք, ես այդպես գիտեմ։ Հետևաբար դա ում հակով է, դա Ռուսաստանի հակով է նման բան, և մենք այդ գործ արել ենք Ռուսաստանի դաբրոյով և Ռուսաստանի տված զենքով, այսինքն ստեղ մենք ըստ էության չենք գործել ինքնուրույն և ինքնակամ։ Էլի եմ ասում, զորքը բանակը դրա մեջ չեմ մտցնում, քաղաքական առումով մենք ինքնակամ չենք եղել այդտեղ։ Հիմա նայեք, այ Ռուսաստանի համար նման քաղաքականություն վարելուց ինքը պետք է դիկտատուրա ունենա, որպեսզի պահի այդ գրաված տարածքները եւ այլ եւ այլը։ Այ Ռուսաստանի համար, հզոր մեծ պետությունների համար, դա իրանց հակով է, այդ գործելա ոճը հիմնավորված է իրանց դեպքում։ Պուճուր երկրների համար դա անհեթեթություն էր, որ մենք արեցինք, բայց արեցինք, հասկանում եք, դրա համար հետեւաբար, եթե մեր հակով չի, ու դիկտատուրան նույնպես մեր հակով չի, դիկտատուրան պուճուր երկրների համար, փոքր բնակչությամբ երկրների համար, դիկտատուրան աբսուրդ է, անհեթեթություն է, ու մեծ բաներով է, վտանգներով է, սպառնալիքներով է հղի, մեծ, բայց դա մի ուրիշ խոսակցություն է, ասեմ, քաղաքագետները դա ավելի լավ կբացատրեն։ Ստեղ արդեն կոմենտներ են գրում հարցերի տակ, ես չեմ հասկանում որն է հարց։ Կա վտանգ, որ ՀՀ-ն կարող է հայտնվել բլոկադայի մեջ։ Չեմ կարծում, որ ՀՀ-ն կհայտնվի բլոկադայի մեջ, ՀՀ-ն ինքն է լինելու կոմունիկացիոն ուղիների խաչմերուկ, այսպես ասած, բայց ոչ այն խաչմերուկը, որ Նիկոլը տենց լուրջ-լուրջ ներկայացնում է, հլը պետք է նախ ՀՀ-ն խաղաղության ռեժիմի անցնի, պայմանագրեր կնքի բոլոր հարևանների հետ, Վրաստան, Իրան, Ադրբեջան, Թուրքիա, հետո նոր մտածի խաղաղության մասին և խաչմերուկ լինելու մասին, բայց համենայն դեպս բլոկադան ամենամեծ վտանգը չի, հա, մեզ ծնկի բերելու նպատակով, համենայն դեպս այդ բլոկադան եղել է, ու շարունակվում է, այսօր մենք Վրաստանից ու Իրանից ունենք ճանապարհ, համենայն դեպս այն ինչ կա, ինչ Վրաստանը պետք է ճամփեն փագի, չեմ կարծում,
Իրանը պիտի փագի, չեմ կարծում։ Ռուսաստանը պիտի փագի, Ռուսաստանը թո 7 չափի 1 կտրի։ Որովհետև ուշադրություն, Ռուսաստանը, սա իր համար Վրաստանը չի, որ բլոկադայի ենթակի կամ Ուկրաինան։ Այստեղ ունքը ունի մենաշնորներ ու ունի բազա։ Առնվազն մի հատ Գյումրու բազան եւ մի հատ էլ FSB ծառայություններ։ Ռուսաստանը այս ամեն ինչը կարա մի օրում կորցնի։ Եթե որոշելա Հայաստանի Հանրապետությանը հայտարել թշնամի բարեկամության փոխարեն։ Եթե որոշելա կամ ստրուկենք կամ թշնամի, Ռուսաստանը պետք է շատ լավ պատրաստ լինի, շատ լավ գիտակցի, որ ինքը կկորցնի ստեղ ամեն ինչ, այդ բազաներով, այդ տնտեսական մենաշնորներով, ռազմական, ստրատեգիական օբյեկտների վրա իր ունեցած այդ մոնոպոլիայով, այդ սաղ կկորցնի Ռուսաստանը։ Այնպես որ այդքան էլ մի վախեցեք Ռուսաստանի հնարավոր սանկցիաներից, որովհետև նես չի, որ դա մեր վեճին չի լինել, դա խնդիր է լինել լուրջ։ Բայց այս դեպքում մենք էլ ենք բան ձեռք բերելու։ Այն ամեն ինչ հանձնել ենք ռուսներին, ռուսները հրաժարվեցին սպասարկել։ Այդ դե գնացիք ուրեմ, ախպեր, հելակ դուս ստեղից։ Մեր գազը հետ կբերենք Իրանից գազ կառնենք, պետք եկավ Ադրբեջանից գազ կառնենք։ Ուստի կգա մի հատ ճորոմ, սուտի հայրենասեր կասի, ոնց թե Ադրբեջանը մեր թշնամին է, մենք խի պտի Իրանից գազ առնենք, մենք պտի գնանք ռուսի հետույքը մտնենք։ Ռուսի հետ պետքա բարեկամություն անել, ոչ թե հետույքը մտնել։ Ռուսի հետ պետքա նստել սեղանի շուտ բանակցել, հարաբերություններ իրականացնել, բայց ոչ թե հետույքը մտնել։ Հարգելի տուֆտա հայրենասեր, կներեք, ես հենց մի քանի բաներ սխալ եմ ասում, տենց կոպիտ եմ ասում, ոչ թե սխալ։ Իսկ որ Մարգոն հակահայ խոսում է, անցանկալի է մեր երկրում, իսկ Արցախ հանձնող վերնախավը շատ ցանկալի է, Երևանում լրված են։ Էլ եմ ասում, վերնախավի հարցը մի հատ մի բլոկի մեջ չի։ Արցախյան կլանը փորձանք է Հայաստանի Հանրապետության պետականության համար։ Մարգոն այն ռուպերն է, որ Ռուսաստանից քսի է տալի, ֆաս է տալի։ Պուտինը ձև է տալի, միտամ ինքը կապ չունի։ Օրինակ Պուտինը Պրիգոժինի հետ ինչ հանգիստ ընդունեց, չգիտեմ, հաշտվեց, տոլիներեց, մեկ է գգամբ։ Պրիգոժինը տրաքավ սամալոտի հետ միասին։ Նու ընդունենք, որ սենց։ Համենայն դեպս Պրիգոժին Edge օպերացիան պրոյեկտը փակվեց։ Նույն ձև Պուտինը կասի, չէ, Նիկոլը վատը չի, մենք լավ հարաբերությունների մեջ ենք, մենք պրոբլեմներ չունենք։ Մարգոյով քսի են տալիս ու փորձում են հարցեր լուծել։ Իսկ դու չես կարծում, որ որոշ խմբեր, մասնապես լրատվական ընդդիմադիր, մեր ներուժը բանակի եւ ընդհանրապես շատ ավելի թույլ են ներկայացնում, քան իրականում ունենք։ Աշոտ ջան, չեմ կարծում։ Իսկականից մահ մեր բանակի ներուժը իրոք այն վիճակում չի, որ պիտի լինի։ Երկրորդ, մեր բանակը ամբողջությամբ, իմ կարծիքով, իմ համոզմունքով, մեր բանակը ամբողջությամբ չի պատկանել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, եւ գուցե մինչեւ այսօր էլ ամբողջությամբ չի պատկանում Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Այդ ամեն ինչը ոչ թե զենքի քչություն կա կամ զինվորներն են անպատրաստ, այդ կառավարման համակարգը ամբողջությամբ ժանգոտած, փդած, ռուսականացված, գործակալացված մի հատ վիճակում է։ Դա մաքրել է պետք, դա մաքրելու համար ժամանակ է պետք։ Դրա համար այսօր առաջնակի մեր անելիքները դիվանագիտական ճակատում հարցեր լուծելն են։ Ավելի ուշ կլինի ռազմական գործողություններ, կլինի պատերազմ, միգուցե հնդածս ինչ-որ բան լինի շտկել, բայց մենք չունենք այն ստրատեգիական խորությունը, մասնավորապես Սյունիքում, որ մենք տես մի 6 ամիս պատերազմ տանենք ընդեղ։ Այսինքն ընդեղ շատ արագ ու շատ ուրիշ ձև է լինելու, եթե եղավ պատերազմ։ Բայց մենք պարտավոր ենք առաջինը չվախենալ, երկրորդը չպարակտվել։ Այս երկու բանն է, որ մեզ պարալիզացնում է, եւ մեր ճշնամին հակառակորդը, եւ նրա բալելշիկները մեզանում, որպես քաղաքական հայացք ներկայացնում են վախի տարածումը եւ ոչ թե մտավախությունների, ռիսկերի ներկայացում, այլ մուտիտներ, վախի տարածում եւ պարակտում են հարությունը։ Այս երկուսը մեր ճշնամին է, այս երկու գործոնը մեզ պարալիզացնում է, եւ դրա համար ես այդ երեկվա լայվիս մեջ կա այդ արտահայտությունը. Չվախենաս հետդ եմ, չվախենաս հետդ եմ, սա ամենակարևորն է, որ այս պահին մեկս մյուսին ունենք ասելու։ 3 միլիոն մարդ, եթե ես ցեպոչկով ես ասում եմ քեզ, դու ֆռում ես քո կողին նստածին, ասում ես չվախենաս հետդ եմ, այն Ղարաբաղցին, որ եկավ Հայաստան Գորիսից, որ ընդունեցին, ըստ էության ինչ են ասում, ասում են չվախենաս հետդ եմ։
Հասկանում եք? Իշխանությունը զգում է, հեսա փախնում է, պերևառոտ են անում։ Այդ պահին Մանասյան Հայկը, որ գիտի այդ իշխանության ապիկար ապաշնոր լինելը, վերակենում ասում է, չվախենաս, հետդ եմ։ Չենք թող ես երգիրդ շամփաժին դառնա, բայց դուք էլ պետք է վաղատեղ ճիշտնեք, գնաք կան ավելի ունակ կարող եւ ավելի նվիրյալ ուժեր։ Այս միտքը չվախենաս, հետդ եմ։ Մենք պետք է իրար մեջ տարածենք, որտեւ էս երկու բանա լուծում, առաջին հանում են վախը, նախ հանում են պարակտումը, որ միջև կա, հետդ եմ։ Ես քո հետ պարակտված չեմ, ես հետդ եմ։ Եվ հենց մենք այդ պարակտումը վերացնում ենք, մարդը մարդուն սոցիալական էակ է։ Երկու հոգի, որ ասես բռնում են իրար, արդեն վախը կորում է։ Արդեն վախը չկա։ Եվ այդ մենք այդ պարալիզացված վիճակից դուրս են գալիս եւ կարող ենք հստակ հարցեր ձևակերպել եւ լուծումներ առաջարկել։ Եսի շատ կարևոր է ժողովուրդ։ Մենք այսօր խիենք սենց, վայ Եվրոպան մեզ դավաճանեց, վայ Ռուսաստանը մեզ չգիտեմ չփրկեց, վայ եսի սենց չեղավ, վայ Իրանը այսօր մեր հետ է, բայց վաղը կարա մեր դեմը լինի, որտեղ մենք այդ մի բան ենք, ասում ենք տենաս այդ ով կլինի գերհզոր աշխարհում, որ կգա մեզ կասի չվախենաս, հետը դեմ։ Մենք սպասում ենք, որ Ֆրանսիան կգա կասի չվախենաս, հետը դեմ։ Իրանը կասի չվախենաս, հետը դեմ։ Մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը ինչ որ մի օր, եթե ասել է նույնիսկ, քցեց, խափեց։ Ու հիմա ասենք շվարած նայում ենք մենակության ու վախի մթնոլորտում։ Մենք էլ իրար մեջ իրար միս ենք ուտում, քայքայվել ենք, բան։ Ու ես սրա դեմ ասում եմ ժողովուրդ, այդ սաղի հերնանիցած։ Արեք մենք իրար, թեկուզ ամենավերջի վտանգի պահին, ամենաօրհասական պահին, այ եթե նույնիսկ իմանանք, որ աշխարհի վերջն է, հեսա մի քանի վայրկյանից մի հատ մեծ պայթյուն ալնում ու վերջ էլ, մոլորակը չկա, այդ ժամանակ մարդիկ իրար ձեռք բռնեն ու պրոստը ասում են, իրար հետ ենք մենք, հետդ եմ ու վերջ։ Ինչ լինում է թո լինի, ասում է, որտեղ կդրի կապը ընդ էդ իր ու պապը։ Քրիստոս մի հատ հետաքրքիր բան է ասում, ասում է, որտեղ երկու-երեք հոգի իմ անունով հավաքված կլինեն, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Տեսեք, չի ասում, որտեղ դու իմ անունը տաս, ես այդտեղ եմ, դա էլ կարա լինի, բայց մի հետաքրքիր բանաձև է ասում, որտեղ երկու-երեք հոգի իմ անունով հավաքված կլինեն, ես այնտեղ եմ նրանց մեջ, որովհետև մենակ մարդը մի բան է, երկու հոգին լրիվ ուրիշ բան է, երբ որ մեկը կա հետդ, ասում է, հետդ եմ։ Ու եթե այդ մարդիկ Աստծո անունով են հավաքված, ասում է, ես ընդեղ եմ նրանց մեջ։ Տեսեք, ես Աստվածա վախ չեմ, անկեղծ, ես Աստծո վրա անիդոտներ կարամ պատմեմ, օրինակներ կարամ բերեմ, այդ թվում գրեհիկ եւ այլ եւ այլ, ես Աստվածա վախ չեմ, բայց ես անաստված էլ չեմ։ Աստծո հետ հարաբերությունը կարծում եմ ամեն մարդու հոգու իմ ծիմն է, ինձ մոտ Աստծո հետ հարաբերությունները մի փոքր ավելի դեմոկրատական են, ես այդպես կձևակերպեմ։ Դրա համար ես ինձ թույլ եմ տալի բաներ, որ շատ մարդիկ ասում են, ոյ, մեղա, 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 ես ինչեր եմ խոսում։ Հա, եւ միևնույն ժամանակ օրինակներ եմ բերում քրիստոնեությունից, Աստվածաշնչից։ Մենք մեկն ենք ասի, այ ախպեր, բայց ոնց որ թե։ Մենք միաս իրար, այսպես, ոչ թե բոլորս բոլորիս, այլ ամեն մեկ իր կողքին նստածին, ասում է, չվախենաս, հետդ եմ։ Ու սենց գնում է, այնի նրան ասում, այնի այն մյուսին, ընկերը ընկերոջը, ամուսինը կնոջը, կինը երեխային, չգիտեմ, սենց գնում է։ Ու սենց գնում է, ու սենց ազգը դուս է գալի այդ թույնից, պարակտման, պարակտության եւ վախի։ Հա, շատ խոսացի, այ մարդ, սպասի։ Պուսինի ցանկությունը գալ հհ, ինչ կա դրա տակ։ Պուսինով է, երբ Պուտինը, ինչ իմանամ, ինչ կա, կարոտելա։ Բարի երեկո, մի հատ հարց, եթե կարելի է, ինչու չեք միանում ձեր պես խելացի եւ նվիրված մարդկանց հետ, օրինակ Սամվել Բաբայանի Շանթի, ինչպես նաեւ միավորեք մեզ բոլորին, համոզված եմ, որ դա լավ, լավ հարցը հասկացա։ Ազգը պետականորեն կազմակերպվելու համար պետք է ունենա որոշակի հասունություն։ Մեր ազգը հասունություն չունի, այդ թվում ես ու իմ նմանները։
Ձեզ թվում է այդ մարդիկ կարան հավաքվեն մի սեղան, որ դուք տեսնու եք ցելիզոր։ Այդ մարդկանց հետ շատերի հետ հանդիպել եմ։ Ձեզ թվում է մենք կարանք հավաքվենք ու ինչ որ բան քննարկենք։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, շատ հանդիպումներում մարդկանց թվում է, թե ես ցենց քաղաքական էս 10-ով կեքի մեջ մտնում եմ, որովհետև օրինակ պաշտոն եմ ուզում։ Իրանց թվում է, թե ուզում են ջոգեն, տիպը որ պաշտոնն եմ ուզում օրինակ։ Այ երևի բժիշկ կա, կուզի առողջապահության մինիստր բան, սենց բան։ Ես այդ զգում եմ այդ մարդկանց պահվածքում, ընկալումներում։ Եվ ես ապշում եմ, զարմանում եմ, արա ասում եմ, այս մարդիկ էս ոնց են ջոգում։ Հասկանում եք։ Այդ մարդիկ, որ հավաքվում են բոլորը մի տեղ, երևի շանթը իրոք բացառիկ հակա նյութապաշտ անձնավորությունը, հակա, ոչ թե նյութապաշտ չի, այլ նյութապաշտությունը կոորդինատների մի կողմում է, զրոյի համեմատ, շանթը բոլորովին մի ուրիշ կողմում է, մնացածի մոտ այս կամ այն չափով, դե նորմալ է, մարդիկ հասկանում են նաև հարցի նյութական կողմը եւ այլ եւ այլն, բայց ես ինձ հասկացող չեմ հանդիպել, ինձ ընկալող չեմ հանդիպել։ Ես հանդիպել եմ շատ մարդկանց, ովքեր հասկանում են, ինչ ռեսուրսի եմ տիրապետում, օրինակ տեղեկատվական, եւ այդ տեղեկատվական ռեսուրսը ոնց կարելի է օգտագործել, ոչ վատառումով, լավ իմաստով։ Բայց ես չեմ հանդիպել մարդու, ով տենում է այս մարդը ինքն իրանով, ինչի է ունակ։ Թողենք էս, որ ինքը բլոգեր է, չգիտեմ, լայվեր է անում, եւ չգիտեմ, մի քանի հարյուր կամ մի քանի հազար մարդ իրան հավանում է, այդ թողենք, այդ հավաքվելու իրար գլուխ, հավաքվելու համար կամ հիմնական կոնտինգենտը քաղաքականապես տհաս է, կամ քաղաքականապես հասուն է, բայց իզորու չի կազմակերպվելու, հատկապես պետականորեն կազմակերպվելու, իզորու չի, կամ նույնիսկ իզորու է, բայց ժողովուրդ իրանց բանատեղ չի դնում, չի ճանաչում, չի հետաքրքրված, այսենց, իսկ ռեալ պետություն առաջնորդելու համար մի քանի տասնյակ ու հարյուրից ավել շատ կարող ունակ կազմակերպված մարդկանց խումբ է պետք, թիմ է պետք, ովքեր կես բառից իրար կհասկանան, կես բառից, բայց մենք, որ հանդիպում ենք մեր հայացքներում, այնտեղ հակասություններ կան, որ էլ չասած, օրինակ Սամվել Բաբայանի հետ այդ հակասությունները այդքան շատ չեն, ու կամ շատ քիչ են, կարելի այսպես ասել, շատ քիչ են, բայց Սամվել Բաբայանն էլ, ժողովուրդ ջան, արդեն ահագին մարդ է, ինքը կարա իդեալական խորհուրդներ տա եւ այլն, բայց ներողություն, էս մեր սերունդը լրիվ մեռել է, մեր սերունդը պետք է, այսինքն ես 43 տարեկան եմ, մեր սերունդը 50 տարեկանները, 55 տարեկանները, 35 տարեկանները, 30 տարեկան, 30-30-ից վերև, ես սերունդը, ես պետք է նյութ ներկայացնի, առաջարկություն պետք է անի, ինքը իրեն պետք է առաջարկի, ինչքան կարելի է անդադ գնալ այդ 5 կադրերով, 5 կադրերով, 5 կադրերով, 5 կադրերը կարանգան ասեն, որը որից հետո է, կամ ինչ-որ առանձին ոլորտ ռուլի տանեն, բայց 5 կադրերը չեն փոխարինի սերունդների հերթափոխության կարևորագույն պրոցեսը, որի վրա խարսկված է երկրի անվտանգությունը, իշխանությունների ձևավորումը եւ այլն։ Մի քիչ խոճուշ պատասխան տվեցի, բայց համոնդարից կարում եմ, գոնե տրամադրություն փոխանցեցի, ինչ տրամադրություն կա ինձանում այս հարցերի վերաբերյալ։ Հռոմի ստատուտի մասին լայվ ունեմ, մտեք տեսեք ինչ կասեմ։ Ձեզ մի թերագնահատեք, մեկ ասում է քեզ մի թերագնահատի, այն մեկն ասում է շատ ես մեծամտացել, այն մեկը եսիմ ինչ, ժողովուրդ կողմնորոշվեք, չեմ թերագնահատում և չեմ մեծամտացել,
Հենց հիմա պետք է բոլորը զգոնանան եւ ինքնակազմակերպեն, ճիշտ ասում։ Մեր ժողովուրդը վախկոտ չի։ Ստեղ տեսեք, ժողովուրդը տես չի որ գենետիկորեն վախկոտ է, ընդհանրապես բոլորն են վախկոտ։ Բնության վրա տենց էակ չկա, որ իր վրա վախ չունենա։ Լավ, գոնե բարդ նյարդային համակարգ ունեցող էակները, ուղեղ ունեցող բոլոր էակները վախ ունեն։ Հա, բայց այդ վախը, այդ մարդուն պարակտված լինելու դեպքում, այդ վախը կործանում է, եւ համակարգված լինելու դեպքում, այդ վախը չեզոքանում է, վերածվում է մտավախության, դրանից խնդիրներ են ձևակերպվում, դրան հաջորդում է լուծումների քննարկում, լուծումների ծրագրավորում, կազմակերպում ու քայլեր, որոնք բերում են լուծման։ Հիմա մեզ մոտ էս քայքայված վիճակը այդ վախերին տեղ է տալիս, ու վախերը սկսում են իրանց սև գործն անել, քայքայիչ իրանց ֆունկցիան իրականացնել։ Մեր ճշնամիներ դրսից անթալ այդ վախերը կաթացնում են։ Ֆլեշմոբ կազմակերպեք։ Նու կարակ միտքը հասկանաք, ֆլեշմոբը թողենք, ես գժված եմ այդ ֆլեշմոբներից։ Հատկապես երբ որ պատերազմի ժամանակ այդպիսի բան ունեմ, խոսք ունեմ ասած, որ Նիկոլին թվում է թե ֆլեշմոբա բանը, պատերազմ կառավարելը ֆլեշմոբա։ Չէ, ժողովուրդ, ֆլեշմոբը թողեք էլի, էսի մի քիչ շատ ավելի քաղաքական է կամ սոցիալական, դրա համար թողենք ֆլեշմոբը։ Իսկականից մենք պիտի հասկանանք ուրդե ենք, ու ոնց պետք է այս գործոնների հետ ոնց պետք է խաղանք, մեր օկտին խաղանք։ Այդ պարակտման ամենամեծ գրավականը ազգային գաղափարախություն ստեղծել, տարածել, գիտակցել, հայից հայ դարձնել։ Ժողովուրդ, ես չեմ ուզում հայից հայ դարձնել, ես ուզում եմ հայը դառնա քաղաքացի։ Հայը հայա։ Եթե ձեզ թվում է հայը մեծատառերով գրած հայից ինչ-որ բան տարբերում է, ոչ մի բանով էլ չի տարբերում։ Հայը հայա, հայը պետք է լինի քաղաքականապես հասուն, ընդամենը։ Հայը պետք է դառնա քաղաքականապես հասուն, որպեսզի կարողանա պետականորեն կազմակերպվել, որպեսզի պետականությունը գնահատի, որպեսզի ընտրությունների դեպքում 70%-ը տունը չնստեն, այն 30%-ը գնան որոշեն ամբողջ 100%-ի ճակատագիրը։ Հայը ոչ թե պետք է հայ դառնա, այլ հայը պետք է նախ իսան դառնա, մարդ դառնա, մարդ քաղաքացի, գրագետ, կրթված, հասուն մարդ, ոչ թե ինտելեկտուալ տհաս։ Հայից հայ, հենց էդի արդեն այդ ազգային գաղափար, ոչ մի ազգային գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսությունը թող քրդերն անեն, որ պետականություն չունեն։ Մեզ պետք է պետական գաղափարախոսություն։ Այդ պետական գաղափարախոսությունն էլ, ընկեր ջան, ոնց որ Հայաստանի համար է, նույնը կարա լինի Իսրայելի համար, նույնը կարա լինի, չգիտեմ, Վրաստանի համար, նույնը մնում է վեր կենալ եւ անել, վեր կենալ եւ այդ ամենը կյանքի կոչել, կոռուպցիա չուն չտալ, օրենքների գերիշխանություն սահմանել, իշխանությունները լինեն անարչար, նվիրյալ, բանիմաց, ժողովուրդն է ներքևից աշխատասեր լինի, օրինապահ լինի, ի՞նչ ազգային գաղափարախոսություն։ Հիմա մի երկու տենց կենաց ասած կասեն, օրո, ես ի՞նչ ասում, ո՞նց ասում։ Դուք էլ այսքան արեք, ազգային գաղափարախոսություն գիտես ո՞ւմ ա պետք, էլի Իսրայելին օրինա։ Այ եթե ուշադիր, եթե մենք ուզում ենք 7 միլիոնանոց սփյուրքը, որ սփյուրքն է, բերենք Հայաստան, ազգային գաղափարախոսություն ա պետք։ Պետք է մի հատ ազգային գաղափարախոսություն ենթադրենք։ Արարատի ստորո տուն փռված այդ երկիրը մեր պապերի հայրենիքն է, դու ում ես պետք, դու քաքի կտոր ես, եթե այնպես այնտեղ չես ապրում եւ այնտեղ չես մեռնում, եւ թո մարմինը չի խառնվում արարատյան դաշտի, չգիտեմ, կավահողի եւ աղուտներին, ենթադրենք, ասես մի հատ գաղափարախոսություն, ու այդ 7 միլիոն հային կուտը տալիս ես, քյոլ մստում ես այդ գաղափարախոսությամբ, ասպես եք Հայաստան, որովհետև եթե դու Հայաստանում չես, կոպիտ ասած կներեք, ինձ ճիշտ հասկացեք, այս ասածից մեջ որոշակի կատակ կա, ասպես ով Հայաստանում չի, ինքը գյոթա, էսի դառնում ազգային գաղափարախոսություն,
ես էլ քեզ ազգային գաղափարախոցուն հել տարածի։ Բայց ցենց եղավ, սա ճիշտ է։ Ահ, մի հատ քֆուր ես դնում, ըստ էության այդ ազգային գաղափարախոսությունը։ Ինչի վրա քֆուր դնենք, որ սաղ ազգը ոչխարի պես, մի մարդու պես նույն բանն անի։ Այս ազգային գաղափարախոսությունը։ Ինչի վրա քֆուր դնենք։ Հիմա վերջանում ես սպուրքի վրա քֆուր ես դնում։ Այսպես ով էլ չեկավ Հայաստան ստենցնենց։ Էդի քեզ դարավ ազգային գաղափարախոսություն։ Ես դրան դեմ եմ։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Սպյուրքը կլնի, թե մի հատ ուրիշ երկրից ուրիշ մեկը կլնի, որ ուզենա գա Հայաստանում ապրի, ու Հայաստանը պետք է շնասնենք այդ աստիճան, որ այդ մարդիկ ուզենան գան։ Այդ մարդիկ իրենց լավը զգան ստեղ, ապահովը զգան ստեղ, հնարավորություններ տենան ստեղ։ Հեչիպես գոնե իմանան կգան ստեղ, կսովորեն, կդառնան ուժեղ մասնագետ, կգնան ենթադրենք Լոնդոնում կաշխատեն։ Այսինքն պետական գաղափարախոսություն։ Իսկ ազգային գաղափարախոսությունն ինչ։ Իսրայելը տենց գաղափարախոսություն ուներ։ Իսրայելը մեր երկիրն է, այդ անապատները մեր երկիրն է եւ այլն։ Այն ժամանակ է Եվրոպայում լիքը հրյաներ կային, որոնք խանգարում էին եվրոպական քաղաքական պրոցեսներին, եվրոպական իշխանություններին։ Եվրոպական իշխանությունները, արա ասին ես եվրեներից ո՞նց ազատվենք։ Քթան մեկին, ով ասում է Պաղեստինը մեր հայրենիքն է։ Վայ քու արա ասին, կփելա։ Հավքին ինչքան եվրեի կա, հավքին տարան լծին ընդե։ Ասին դելեք սաղդ գնացեք ստուց։ Որ ազատվեն հրյաներից։ Այն անասունն էլ Հիտլերը։ Տեսավ լավ չեն էթում, ավելի փիս բաներ արեց։ Ցեղասպանություն եւ այլն։ Ամեն մեկը հրյաներից ազատվելու իր մեթոդն է մշակե։ Բայց ցեղասպանական մեթոդ օգտագործել այդ անասունը, որին ի դեպ ոմանք չգիտեմ ինչի փորձում են հասկանալ սիմպաթիայով վերաբերվել, բայց անասուն ամբողջ մարդկության համար, իր ազգի համար, գիտես ինչ գաղափարախոսություն ուներ Հիտլերը։ Հիտլերի պես ազգային գաղափարախոսություն էր, համեմատ տենց գաղափարախոսություն կարակ ունենակ, բայց անասուն իր ազգային գաղափարախոսությամբ եվրեներին վարի տվեց, իրան էլ հետը վարի տվեց։ Հիմա կլսես ես ազգայինական ջհուդները, մհուդները սենց բան։ Արա թարգեք, Հիտլերը դե ձեր անցած ճամփեն արդեն անցել է ու վատ տեղը հասել։ Թարգեք այդ ճամփեն, մի փորձեք նույնիսկ մտնել։ Ցելի Գերմանիա այդ ճամփով է տարել այդ անասունը։ Հիմա մի կրկնեք այդ նույն էշությունը, պետք չի էլի։ Էսա հրյաների ազգային գաղափարախոսությունն էլ էդ էր։ Ես Եվրոպան թողենք, եթան կանապատում մի բան անենք։ Հելան գնացին այդ անապատի մեջ նստան։ Ինչ։ Ինչ։ Իրանց պետությունն ունեն։ Ինչ։ Հելա թող Ամերիկա բան բաժեշկա չանեն, տես քանի րոպե կդիմանան ընդ։ Այդ անապատում։ Ազգային գաղափարախոսությունը թողեք ժողովուրդ։ Ասում եմ, դա ընդամենը մի հատ քֆուրա մեկի վրա դրալ, ազգի վրա դրած քֆուրա։ Հիմա ասում եմ, մենք ինչի վրա քֆուր դնենք։ Կար չէ, ասա որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այդ դաշնակները դրա բան պրոֆեսիոնալն են։ Դաշնակներին հարցնես, այնքան քֆուր են դրել, այնքան բանի վրա, ու իրանք էլ առաջինը իրաց դրած քֆուրից թռել են։ Առաջինը իրանք։ Իրանք էլ գնացին իշխանություն վերցին Ղարաբաղում, ու Ղարաբաղը վարի տվին։ Միչև այդ քֆուր էին դնում, ով որ Ղարաբաղը կճանաչի Ադրբեջանի կազմումը, սենց ընենց։ Իրանց թիմակիցները, իրանց համակիրները գնացին էտի արին։ Էս էլ ձեզ ազգային գաղափարախոսություն։ Եթե շատ չեք կողնորոշվում, նայեք Հիտլերին։ Հիտլերը աշխարհում ռեկորդակիր է հանճար ազգային գաղափարախոսության բանը։ Ծերից ծեր այդ կինոն ցույց տվե, ինչա լինում։ Ծերից ծեր։ Նայեք Հիտլերին, ձեզ կկճացեք։ Այդ նույն անասունությունը պետք չի անել։ Տարբերությունն էր, որ Հիտլերը միջև վերջ ռեալիզացրեց այդ հիմար պլանը, ձեզ չեն թողում։ Դուք կարում եք եթաք երկու հատ միտինգ անեք, երկու հատ, չգիտեմ, ակցիա անեք ու ծրվում եք տներով, բայց Աստված մի արածը, ձեզ թողեցին էտի անեք, Հիտլերից բեշ բեթար ես երկրի վրա եք գլխին եք բերելու։ Աստված մի արածը։ Անցանք այդ հեքիաթներից։
Ăsta mi-a dat hart care uzmei cartai pahav corav. Etel carta muverceli, că ne rec. Miercu bar, intelectiți asaeli, martic, horent, hehia, orinac, copier, chine, vai cu corav. Ai lav hartele. E bun să ca nu vorbesc hartele nerevuma. Cora, vonț, cora, veti. Intelectul cel cu bara, asem, este tema, vor asem șat, șat, cora, asem, ce bat mi banem, asem, asem, da si jamenac, bežeš ca canum, ten smior, canar cu meng, hoche banuțean, da se, te ești ce mișum, te hoche bujuț, te ce gide miș, da se, da sa host nase, este ten stăpavul, asem, vor na intelect, asem, intelect, da care ți imațață, practica eu moctagorțelu, hat cu țunna. Գիտելիքը օգտագործելու հատկությունը կոչվում է ինտելեկտ։ Հիմա, մեր ազգը լիքը խելոք բաներ գիտի, բայց ոչ մի բան չի կարող դրանից իրականացնել։ Ինչ անում է բրավալ։ Նշանակում է ինտելեկտի տհաս։ Սամվել Բաբայանն էլ իր վրա օր 26-28 տարեկան տղա։ Ռազմական գործից շատ քիչ բան գիտեր, բայց այդ քիչ իմացածը 100%-ով իրականացնելով հասնում էր արդյունքների։ Եվ ոչ միայն Բաբայանը, լիքը նվիրյալ տղեկ, Մոնթե Մելքոնյանը, Լեոնիդ Ազգալդյանը, շատ քիչ բան գիտեին, որ վերտես ամբողջ ռազմագիտությունը, էլի, բայց այդ ամեն ինչը մարդիկ ամբողջ ծավալով կյանքի էին կոչում, սա ինտելեկտ է։ Հիմա մեր քաղաքագետները դասախոսներ են, գիտական կոչումներ ունեն, այնքան բան գիտեն, բայց որ հականչում խոսցնում ես, դրա իմացածը չի կարում այսօրվա վրա պրոյեկցի օրենքներով, մաթեմատիկական լոգիկայով բերի քեզ դուրս հանի, թե խիս ասենց կամ նենց։ Չի կարում, չի ստացվում մոտը։ Այսինքն ինտելեկտը դա գիտելիքը չի էլի։ Այդ գիտելիքը կիրառելու ունակությունն է ինտելեկտը։ Այսինքն պրոստը դու չես կարա գիտելիք չունենաս ու կարողանաս դա պրակտիկայում կիրառես։ Էդ էլ մի առանձին, այսինքն առանց կրթության չկա ինտելեկտ։ Հա, քթացակով է, բայց կրթություն է պետք, որ այդ քթացակն էլ հետը վերածվի ինտելեկտի ու դա բերի հարցերի լուծման։ Թերևս այսքանը, հարգելիներս, հուսամ լիքը հարցերի անդրադարձ է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։